Այս պատմությունը տեղի ունեցել ուղիղ 23 տարի առաջ, հունվարի 2-ին Արիզոնա նահանգի փոքրիկ քաղաքներից մեկում, Մեսայում։ 1999 թվականին քաղաքի բնակչությունը վայելում էր ամանորյա տրամադրությունն ու Երուսաղեմը, բայց ամեն ինչ հանգեց, երբ ողջ քաղաքում փակցվեցին ընդամենը 90 վայրկյանում անհետացած աղջիկը, Միկել Բիքսիան հետացման մասին պաստառները։ Աղջիկն անհետացել էր հունվարի 2-ին։ Արիզոնան տաք հարավային նահանգ է, ուստի չնայած նրան, որ ձմեռ էր, Միկելն իր քրոջ Կիմբերի հետ դուրս էր եկել զբոսնելու հեծանիվով։ Նա մանրադրամներ էր վերցրել իր հետ պաղպաղակի շրջիկ ավտոմեքենայից պաղպաղակ գնելու համար։ Նրանք միասին սպասում էին այգում, երբ լսեցին հեռվից մոտեցող պաղպաղակի մեքենայի երաժշտությունը, որը միացնում են երեխաներին տեղյակ պահելու համար։ Կիմբերն ասաց Միկելին, որ մի փոքր մրսում է, և գնաց տուն այլ հագուստ վերցնելու։ Միկելն այգում մնաց մենակ, իսկ երբ Կիմբերը հետ եկավ, քույրն արդեն այդտեղ չէր։ Հեծանիվը գրեթե փողոցի մեջտեղում էր, թվում էր, որ նա փորձել է փախչել։ Իսկ հեծանիվի կողքին թափված էին մետաղադրամները։ Կիմբերը փորձեց կանչել քրոջը, մտածելով, որ գուցե նա պարզապես թաքնվել է, բայց երբ տեսավ, որ դա ապարդյուն է, վազեց և պատմեց ամեն ինչ մորը։ Մայրը սակայն կտրոկ չարձագանքեց, մտածելով, որ դա երեխայի մանկական չարաճճիություններից է։ Նա իջավ բակ և Կիմբերի հետ միասին սկսեց փնտրել Միկելին։ Նրանք, չնայած վատ կանխագուշակմանը, միևնույն է կարծում էին, որ Միկելը հիմա կհայտնվի։ Մայրն աղջկա մասին հարցրեց բոլոր հարևաններին, նրանցից շատերը տեսել էին քույրերին այգում միասին, բայց ոչ ավելին։ Օրը սկսում էր մթնել, ուստի աղջկա մայրը անմիջապես ահազանգեց ոստիկանություն։ Մեսայի ոստիկանությունը գործեց օպերատիվ, և ահազանգից 20 րոպե անց երկնքում արդեն պտտվում էին որոնողական ուղղաթիռները, ստուգվում էին քաղաքից դուրս եկող բոլոր ավտոմեքենաները։ Այս գործով զբաղվում էին երկու հետախույզներ՝ Բուչ Գեյցը և Ջերի Գիսելը։ Վերջին տվյալներով նրանք պարզեցին, որ անհետացման պատճառը եղել է արևանգումը, և տեղի է ունեցել այն 90 վայրկյանում։ Առաջին կասկածյալներից էր պաղպաղակի մեքենայի վարորդը, քանի որ Կիմբերի խոսքով այն արդեն մոտենում էր իրենց, երբ նա եկավ տուն Միկելին մենակ թողնելով։ Կասկածյալներից էր նաև Միկելի հայրը։ Բանն այն է, որ ոստիկանների հետ զրույցում նա ասել է, որ եղել է աշխատանքի դստերան հետանալու ժամանակահատվածում, բայց ոստիկանները արագ և հեշտ բացահայտեցին սուտը։ Ինչպես պարզվեց, նա եղել է այլ կնոջ հետ, և կնոջից դավաճանությունը թաքցնելու համար ստել է ոստիկաններին, ինչի պատճառով ստիպված է եղել մի քանի անգամ Պոլիգրաֆի թեստ հանձնել։ Շուտով հանգամանքները պարզվեցին և հոր դեմ ուղված բոլոր մեղադրանքները հանվեցին։ Հաջորդ գլխավոր կասկածյալը հարևան Դի Պլալոկն էր, ով այդ ժամանակ ուներ արդեն 3 դատվածություն։ Նա գրավեց ոստիկանների ուշադրությունը հատկապես դեպքի հաջորդ օրը ոստիկաններին ներկայացած կնոջ շնորհիվ։ Նա շատ վատ տեսքով ներկայացել է ոստիկանության բաժին և բողոք ներկայացրել Պլալոկի դեմ իրեն դաժանաբար ծեծի ենթարկելու համար։ Վերջինս նաև ավելացրել է, որ խիստ կասկածներ ունի, որ 11-ամյա աղջկա անհետացումը նույնպես նրա ձեռքի գործն է։ Ցավոք, գործի քննության ընթացքում ոստիկանները տեղեկացան, որ կինը մահացել է։ Կասկածյալը բերման է ենթարկվել։ Քննիչներին կասկածի տեղիք է տվել նրա տան տարածքում կայանված ֆուրգոնը, սակայն և դրա, և տան խոզարկության արդյունքում ոչ մի լուրջ ապացույցներ չհաջողվեց գտնել, ուստի ոստիկանները չունեին նրան կալանավորելու պատճառ։ Բայց հետագայում բռնության ենթարկված կնոջ մահվան մեջ մեղադրվելով նա դատապարտվել է ցմա ազատազրկման։ Այսպիսով, չգտնելով ոչ մի ծանրակշիռ ապացույց, գործն աստիճանաբար փակվեց։ Ընտանիքը Միկելին համարում էր մահացած, բայց 2018 թվականի մարտի 14-ին տեղի ունեցավ մի բան, որը գրավեց ողջ Ամերիկայի ուշադրությունը։ Մեսայի ոստիկանության բաժամունք զանգ ստացվեց մոտակա քաղաքից մի տղամարդու կողմից, ով հայտնեց, որ իր ձեռքի տակ ունի մի թղթադրամ, որի վրա կա տարօրինակ գրառում. «Ես Միկել Բիքսն եմ, առևանգված Մեսայից. Ես ողջ եմ»։ Ընտանիքի մոտ առաջացավ հույս, բայց գրառման մեջ աղջկա անունը գրված էր տարասխալով, և ծնողների ու հարազատների պնդմամբ ձեռագիրը նույնպես այլ էր, կարծես այն հատուկ աղավաղված էր։ Այս հաղորդագրությունը չափազանց կասկածելի էր թվում,
Պետք է գիտակցել, որ հավանականությունը, որ ոստիկանությունն ու հարազատները կիմանային թղթադրամի մասին, չափազանց փոքր էր։ Այն կարող էր տարիներ շարունակ անցնել ձեռքից ձեռք կամ հայտնվել բանկային պահոցում, և ոչ ոք այդպես էլ չէր իմանա դրա գոյության մասին։ Անդրադառնալով ձեռագրին, հարկ է նշել, որ Միկելը կարող էր գրած լինել տողերը շտապելով, վախենալով, որ որևէ մեկը կտեսնի նրան։ Եթե համարենք, որ նրան առևանգել են, ապա տվել են արդյոք այդ տարիների ընթացքում հնարավորություն որևէ բան գրելու։ Տարիներ շարունակ պրակտիկա չունենալով, ձեռագիրը կարող էր անճանաչելիորեն փոխվել։ Եվ վերջապես, ոչ ոք չգիտի, քանի տարվա վաղեմություն ունի գրառումը, և որքան ժամանակ է թղթադրամը եղել շրջանառության մեջ ոստիկանների մոտ հայտնվելուց առաջ։ Մասնագետները փորձում են պարզել այդ բոլոր հարցերի պատասխանները։ Մինչդեռ թղթադրամը հայտնվելով հույս և անհանգստություն բերեց Բիքսերի ընտանիքին, ովքեր մինչ օրս սպասում են գործի բացահայտմանը։ Շնորհակալություն հոլովակը դիտելու համար, չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և սեղմել զանգակին, առավել հետաքրքիր նյութերը առաջինը տեսնելու համար։